Բարձր ցարգելի հայրենակիցներ, ուղի եթերում Նոյան Տապանն է։ Նոյան Տապանի ականատեսի աչքերով հաղորդաշարի շրջանակներում այսօր տաղավարում հյուրընկալել են պայծառատես Նարինե Մկրտումյանի եւ մարտաբան Հարություն Սահակյանի։ Բարձր ցարգելի հյուրեր, շնորհակալություն Նոյան Տապանի հրավեր ընդունելու համար։ Նարինե, մեր հաղորդումից անցել է մոտավորապես 1.5 ամիս, մենք շատ զանգեր ենք ստացել, դուք էլ եք աշխատել որոշ մարդկանց հետ, դրա մասին մենք կխոսենք քիչ անց։ Պարզապես ուզում եմ այսօր հասկանալ, թե Հարություն Սահակյանը ինչու է ձեր կողքին, նպատակը որն է, ինչպես եք ծանոթացել եւ մի փոքր որպես մարդաբան կփորձենք նաեւ ներկայացնել Նարինեին։ Հարություն, ինչպես ստացվեց, որ Նարինեի հետ ծանոթացաք, ինչը ձեզ դրթեց դրան։ Ուրեմն TV-ներից մեկով լսել եմ Նարինեի խոսակցությունը, այդտեղ մի բառ կոնկրետ շեշտեց ավատար, բաժեստվենի ավատար, դա ինձ դրթեց, որպեսզի կապ հաստատեմ Նարինեի հետ։ Եվ ավատար բառը դա հինդուիզմ է, հինդուիզմում է հիմնականում օգտագործվում, նրանց մշակույթի մեջ, հնդիկների, կոչում է աստված, վերամարմնավորվում է երկնքից մարդու մեջ, դա ավատարն է, այսինքն ավատար, որ նաև տիրապետում է օդին, հողին, կրակին, ջրին, այսինքն այն էլեմենտներին, որոնք մենք հիմնականում բաղկացած ենք, և դա ստիպեց, որպեսի կապ հաստատեմ Նարինեի հետ, որովհետև այն հարցերի պատասխանը, որ պետք է մեր ժողովուրդը տեղեկ լինի, դրանք ես հանգիստ կարող եմ պարզ ձևով, մարդկային մտածելակերպով փոխանցել, որպեսզի ավելի պարզ եւ հասկանալի լինի։ Հիմա փորձենք հետեւյալը հասկանալ։ Մեր հաղորդումից հետո ես շատ զանգեր ստացա։ Մարդիկ այն, որ քննադատում էին, ինչու ենք նման եթերներ կազմակերպում նման մարդկանց համար, եղան նաև եկեղեցու աշխատակիցներ, մի խոսքով քննադատությունների ենթարկվեցինք մի կողմից, մյուս կողմից էլ մարդիկ այն, որ գովում էին, հնարավոր է, որ մեզ կարողանա աղջիկ օգնել, մենք շատ զանգեր ենք ստացել տարբեր ուղի։ Հիմա պետք է նման մարդկանց եթերի հնարավորություն տալ կամ նա շփվի հանրության հետ, թե դրա մասին չպետք է խոսել։ Ամեն ինչի մասին պետք է խոսել, որովհետև գաղտնիքներ պիտի չլինի, որպեսզի վախերը չլինեն։ Նարինեի մասին մի փոքր կարճ դեղեկություն տամ, ինքը խոսում է հենց միանգամից հեշտագների հետ։ Ինքը եթե մարդկանց հետ շփվի, ինքը կապը չի կարողանա համ այդտեղ լիարժեք շփվի, համ այստեղ շփվի, դրա համար ինքը անդադար շփվում է աստվածային էակների հետ, որպեսի ու իրեն ասում են, որ ովքեր պիտի գան քո մոտ, ինչ պիտի լինի, որպեսի կարողանա մարդկանց փոխանցել, երբ որ նա սկսի արդեն սովորական առօրյական կյանքով ապրել, նա արդեն իր առաքելությունից դուրս կգա, կոնկրետ նրան այդ պարքի այդ նրան տվել են առաքելությունը, որպես նրանց այդ կապ հաղորդի, փոխանցեն ինչ պիտի լինի եւ նա մարդկանց փոխանցի, որովհետեւ այսինքն հետեւյալն է հարցս, Նարինեն գուշակ չէ, Նարինեն խափեփած չէ։ Չպարս տեստում եմ, մենք ոնց ենք միմյանց պարս տեսնում։ Բնորոշենք նրան այնպես, դուք ինչ որտեղ գիտական եք տալիս վերլուծությունը, ամեն դեպքում դուք երկար տարիներ զբաղվել եք այս ամենով որպես մարդաբան, բացահայտում եք մարդկանց։ Նարինեն շնորհված է այդ բոլոր ունակություններով եւ այն ինչը ինքը անում է, դա խափեություն չէ։ Չէ, բացարձակապես խափեություն չէ, որովհետև յուրաքանչյուր մարդու տրվում է Աստծո կողմից պարգև։ Նարինեին տվել է շփումը Աստծու հետ, հրեշտակների հետ եւ ապագան տեսնելու։ Օրինակ բերեմ կրոնական տեսանկյունից, որ ավելի պարզ հասկանալին է մեր հասարակության համար, կոնկրետ Հիսուս Քրիստոսի օրինակով բերեմ։ Հիսուս Քրիստոս, որ եկավ այս աշխարհ, ինքը գիտեր ապագայում, օրինակ վաղը կամ մյուսը, իր հետ ինչ պիտի լինի։ Այդ Նարինեն տեսնում է ապագան, որովհետև երկնքից իջած մարդը տեսնում է, թե երբ պիտի ծնվի եւ երբ պիտի մահանա, օրինակն է, կամ ինչ պիտի լինի կյանքում, այսինքն մենք տեսնում ենք առաջ, ոչ թե հետա տեսնում, այլ տեսնում ենք առաջ, սպասվելիք ինչ պիտի լինի։ Հիմա ինչ պետք է լինի։ Նարինեն կարողանալու է այս հանրության մեջ գտնել իր տեղը եւ իր առաքելությունը կատարել։ Դուք շփվում եք, զրուցում եք, շատ ավելին եք հասկանում, կամ մենք քան մենք։ Նարինեն արդեն գտել է իր տեղը եւ պարզ պետք է մեր հասարակությունը հասկանա, որ յուրաքանչյուր մարդու ինչ որ մի շնոր է տրված երկնքից եւ Նարինեն այն շնորն է տրված, որ պիտի օգնի մարդկանց, որովհետեւ Նարինեն տեսնում է մարդու հիվանդությունները, այսինքն դե ինչ պատճառաբանությամբ ինչ վնասվածներ ունի, ոնց որ ռենգենի սարքը էլի մտքից է, չէ՞, դուրս եկել, որ մարդի գիտնականները ստեղծել են, նույնքեփ հոգու զորության շնորհիվ Արարիչը ասում է, սա էս ինչ խնդիր ունի, միանգամից ասում է, էս ինչ խնդիր ունի, որովհետև նա այն մյուս աշխարհի, այս աշխարհի միջև կապող օղակն է համարվում։ Իսկ դուք ինչ կարող եք անել իր համար, որպես խորհրդատու, որպես կարող եք լինել ուսուցիչ, կարող եք լինել ինչ որտեղ կողմնորոշող։ Ես կարող եմ, այո, ուսուցիչ չեմ, ես ուսուցիչներ եմ անում, որովհետև մենք մեկս մեկի համար ենք լինում ուսուցիչ։ Յուրաքանչյուր մարդ, որ գոյություն ունի մոլորակի վրա, մեկից մի բան ինչ սովորում է։ Այսինքն ուսուցիչ չհասկանանք միայն դպրոցում կամ համասանդրում դասավանդող, ուսուցիչ նաև համարում է, օրինակի համար ասենք, էլեկտրիկները ուսուցիչ իր մասնագիտության մեջ։ Դրա համար մենք ընդհանուր պիտի տեղեկություններ ունենանք բոլոր գիտելիքների մասին, որպեսզի կարողանանք միմյանց հետ կապ ավելի լավ պահել, պահպանել, այսինքն միմյանց հետ ավելի ջերմ լինել եւ բարեկամական լինել։
Իս նարինեի նման մարդիկ կան Հայաստանում կամ դրսում ճանաչում եք, շփվել եք, թե զա եզակի երևույթը։ Որպես կենսաբանական, եթե տեսանկյունից նայենք, որպես մարդ իր տեսքի նման գոյություն չունի մոլորակում, բայց որ նայենք գիտելիքների տեսանկյունից, էլի գոյություն չունի, բայց որ նայում ենք արդեն աստվածային ավատար, որպես ավատար, աստվածը փոխակերպում է աստծոս մարդու մարմնի մեջ, այդպիսի մոլորակում գոյություն ունեն այդպիսի մարդիկ։ Իսկ դուք ճանաչում եք, շփվել եք, թե նարինեն առաջիններից է։ Ես ճանաչում եմ, մի հոգվել եմ, ես ճանաչում եմ։ Հայաստանից թե դրսից։ Հայաստանում էլ կա։ Իսկ շփում ունեցել եք։ Շփում, այո, ես շփվել եմ, երկար ժամանակ շփվել եմ նրա հետ։ Լավ, հարություն, փորձենք նարինեի հետ զրուցել, եթե ինչ որ հարց պետք կլինի ավելի բացատրությունը տալ, ավելի մաչելի, արդեն կդիմենք ձեր օգնությանը։ Նարինե, փաստորեն մեր հաղորդումից հետո շատերը սկսեցին ձեզ զանգահարել, դուք դարձաք հանրային, դարձաք ճանաչված մարդ։ Նույնիսկ ես եմ եղել, որ փողոցումից մոտեցել են, ձեր հեռախոսահամարն են ուզել եւ այլն։ Եղել են ինչ որ դժվարություններ, եղել են հարցեր, որոնց մասին հիմա պետք է խոսենք ավելի թեթևացնելու համար ձեր աշխատանքը։ Կան զանգեր, որոնց դժվարությամբ եք պատասխանել, եղել են մարդիկ, որոնք չպետք է գային։ Մի քիչ այս ամենի մասին խոսենք։ Որ չպիտի գային, ես կանգնեցրել եմ կոնկրետ զինվորի ծնողներին, որովհետև ով իրոքից սիրտը լցված էր գալիս, քանի որ ես աշխատում եմ հոգու հետ, իր հոգից իմ մոտ իր ծանոթը կամ իր տղան, եթե չկար, ինքը միանգամից հայտնում էր իմ դեմս ու ասում էր, որ ասա ես չկամ, եթե հոգին ահավոր լարված է, ուզում է իմանա որտեղ է իր երեխեն, էլի եմ տեսնում, որ կա։ Բայց մարդիկ էլ կան, ասենք, որ գալիս էին, ոնց որ դարդը ցավը իրանց չլինի, ինքան որ նստում էին, ոչ անուն էին ասում, ոչ ազգանուն, արդեն դե, քանի որ իրանց սիրտը լարված վիճակում չի, կոնտակտ չի ստեղծվում, հիմնականը այն մարդուն է ստեղծում, ով իրոքից ուզում է իմանա, բայց որտեղ է իմ երեխեն։ Անտեղյակ, այսինքն անտեղյակ մարդ։ Իսկ այն մարդը, որ ասենք, գալիս էր, ինքան որ նստում էր, անգամ ասում էր, դե մի քիչ պիտի խոսես, կոնտակտ չի ստեղծում, դե չեմ ասելու, գիտես, հոգու ցավը չկա, էլի պիտի գոնե, արդեն նկատում եմ, որ ոնց որ տենց բանը չնելացի, բայց այն լարվածությունը, որ երեխան չկա, որ պիտի լինի, նա չկա։ Այսինքն ինքը իմանալով, որ երեխան չկա, եկել է ձեզ մոտ։ Չէ, ինքը եկել է, բայց այն, որ պիտի ինքը տարապի, լացի, որ ասենք իրոքից չկա, կոնտակտ չի ստեղծում, ես ինքը հիմնականը, որ մարդ վատ է լինում, այդ վատովն եմ շուտ իրան հասնում, բայց որ ինքը թեթև նստում է, այն սառնությունը չի խփում, ինձ արդեն պիտի անուն ազգանուն ասի, գոնե ես իրան կանչեմ, դե նա իր տղան կա թե չէ, արդեն որ անուն ազգանում էլ չի ասում, կանգնեցրել եմ, որ ասեմ, այն մարդիկ, որ արդեն այդքան չեն տարապում, գոնե անուն ազգանուն պիտի ասեն, ես որպես մեդիում կապ հաստատեմ վերևի զորության հետ, որ տեսնեմ որտեղ է իրանց երեխան։ Իսկ դա ձեզանից շատ ժամանակ է խլել, որ եթե դրա փոխարեն կարող եք այն մարդը։ Չէ, մարդը եղել, եթե ինքը շատ վատ է եղել, եկել այն մոտ շատ վատ վիճակում, միանգամից իր հարազատը կողքից կանգնացել, ասեց, ասա, որ ես չկամ։ Մարդը եղել, եկել է տվյալները ասել, կապվել եմ ուրիշ աշխարհի հետ, իմացել եմ, որ կա, գերի է։ Բայց մարդկա ասեն, գալիս է, ինքը չի խոսում, չի ասում, կոնտակտ չի մտնում, քանի որ ես աշխատում եմ էներգիով, ինքը պիտի խոսի, որ տեսիլքը բացվի։ Դե չի խոսում ու ասենք կանգնեցրել եմ դրա համար, որպեսզի դեղ տվյալներն այնց պետք։ Հիմա կարող ենք մենք եթերից ասել, խնդրել, որ այն ծնողները, որոնք իրոք չգիտեն, թե իրենց երեխաները որտեղ են և ուզում են ձեր օգնությանը դիմել, նրանք գան, նրանք զանգարեն, իսկ նրանք, ովքեր տեղեկացված են և գիտեն ինչ-որ բան, չէ, գալիս են, իրանք էլ են գալիս, գալիս են, այն տեղեկացված մարդիկներ են գալիս, ու ես արդեն կապվում եմ մյուս աշխարհի հետ, իմանում եմ, որ կա։ Բայց դուք ասեք, որ դա ձեզ համար դժվար է։ Իմ համար դժվար է ոչ այն, ոչ թե դժվար է, որ ես աշխատում եմ, այլ դժվար է այն մարդկանց համար, որ գալիս են, չեն խոսում։ Նարինե, մեր հաղորդման նպատակը հետևյալն է, ձեզ շատ զանգեր են եղել, մեզ էլ են զանգել, բողոքել են, որ զանգում ենք, չի պատասխանում Նարինեն, նշանակում է զանգերը շատ-շատ են եղել։ Առաջին հաղորդման նպատակը նա էր, որպեսզի ձեր մասին ճանաչեն և դիմեն ձեզ։ Հիմա դիմելության ժամանակ բաներ կա, մարդիկ կան, որոնց դուք չեք կարող օգնել կամ նպատակահարմար չէ, որ գա։ Ես ասեմ, էլի օրը 5000-ով դիմի, ով դիմի և ով չդիմի, գուցե հարցունն էլ այստեղ։ Ես հիմա մանրամասնում ավելի բարձր։ Որովհետև
Դուք ես հիշում եմ դուք ինձ զանգահարում եք եւ ասում եք որ այդ դեպքում իմ էներգիան բավականին շատ գնում է եւ 4-5 ժամ հետո պետք է վերականգնվեմ, այսինքն հնարավոր է որ այդ ընթացքում ես ասեմ մարդկան։ Հիմա եկեք ով պետք է դեզ խնդիրով ա գալիս, ռեալնի խնդիրով։ Ես ասում եմ, ասենք ինքը հոգին լարված ա, ուզում ամուսնուն հետ բերի, կամ երեխան իրոքից չկա, ինքը ահավոր տարապում ա, ես օգնում եմ նոման մարդկանց։ Իսկ եթե սովորական հարցով են գալիս, անգամ իրանցից տեղյակ չեն։ Սովորական հարց ասելով անգամ իրանցից տեղյակ չեն։ Չէ, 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 գալիս են տալիս, մայնց են խոսում, ինչ որ ինքան որ նայում եմ, ոչ առողջությունը տեղը, հոգեկան վիճակը նորմալ, ոչ ինչ բանի չունի, ինքան որ եկել ա, նման մարդկանց հետ ասենք աշխատանքը չի ստացվում, հիմնականը օգնում եմ այն մարդկան, ով վտանգի տակ ա, ում իրոքից ունի լուրջ խնդիրներ, իսկ ով նման հարցերով են գալիս, միանգամից ուղարկում եմ իրանց համապատասխան տեղը, որ ինձ մի դիմեք։ Իսկ հնարավոր չէ միջև ձեզ մոտ գալը հեռախոսազանգի միջոցով հասկանալ, այդ մարդը պետք է հասնի ձեզ, թե ոչ։ Հարցը ինչ կասեք, գուցե օգնականի կարիք կամ ինչ որ ամեն բան հնարավոր է, հիմա մի փոքր ասեմ, թե էներգիայը ոնց է լինում այդ բժշկությունները։ Գուցե բացատրենք, որ հասկանան, թե ովքեր կարող են դիմել եւ ինչ մանրամասն է, ես սիրով մանրամասն եմ, ուրեմն էներգիան նույն բանն է, ոնց որ հեռախոսներն ունեն Bluetooth համակարգ, մի հեռախոսից մյուս հեռախոս տեղափոխվով նյութերը, որ մենք տեղափոխում ենք, մենք անզնաշկով չենք տեսնում, թե այդ մի նյութը ոնց է լցում այն մյուս հեռախոսի մեջ, հա, կամ լարի կամ առանց լարի, չէ՞, այսինքն այդ մագնիսական դաշտերն են, նրանք էներգետիկ դաշտեր են կոչվում, որ նայես թե ինչքան ծավալուն տեղեկությունները փոխանցում մեկը մեկից։ Նույնքեր նարինեն աշխատում, այսինքն վերցնում այդ էներգիայի միջոցով ջերմային ֆիզիկոսներն, ասում են ջերմային էներգիա, ջերմություն են միմյանց հանդեպ զգում եւ այդ ջերմության միջոցով փոխանցվում է ապրումները, ոնց որ համակարգիչ պարզ տեստում ա, թե մարդու ինչ խնդիր կա։ Օրինակ բերեմ ամենացածր մտքի մակարդակ ունեցող դասակարգի համար, ազնվապետական, որ նայում ենք ամենացածր, տեսեք, ուրեմն, եթե նենք մադորիստը, որ աշխատում է շարժիչագործը, ինքը երբ որ գալիս են մեքենան վերում են իր մոտ, մեքենան նայելով, պարզ տեսնում արդեն ինչ խնդիր ունի տվյալ շարժիչը։ Եթե իրոք լուրջ խնդիր ունի, ասում եմ, եթե 1 կիլոմետր դու ճանապարհ գնաս, խնդիր կունենա լուրջ շարժիչի հետ, ինքն էլ տեսնում է շարժիչի խնդիրը։ Իսկ նայեն են տենմա հոգու հետ կապված խնդիրները։ Հոգին ամիջապես ասում, նույն վերեմ այս օրինակի վրա, կամ օրինակի համար նույնը հեռախոս սարքողուն տանում ենք, հեռախոս 15 սարքելու, տեսնում ասում ես հեռախոսը մի ամիս ավել երկար չի ապրելու, կամ հիմա վերանորոգում են, կամ երկար չի ապրելու, այսինքն երբ որ լուրջ խնդիր է լինում, հեռախոս նոր ենք ասում, լավ տանենք վերանորոգելու, այդը։ Նարինե, ուրիշ ինչ դեպքեր են, դեպքեր են եղել, որոնց մասին կուզեք խոսել եւ հստակեցնել։ Ես ուզում եի ճիշտ ասած խոսել, երբ որ եթերը սկսվեց, ասեցիք եկեղեցականները, ուզում եի հենց իրանց մասին խոսեի, որովհետև կոնկրետ եկեղեցու հետ իմ ոտ 20 հատ են տեղեր, փոքր ժամանակվանից էր ընդ 5 տարեկանից, հա, ես հիմա եմ գնում, ասենք եկեղեցին, երբ որ ես մոտեցա քաղանային, ու ասեցի, որ իմ մոտ սուրբ հատկությունն է, սուրբ հոգու բժշկություն եմ անում, եկեղեցին ներքևից մինչև վերջ բացվում է, ու այդ պահը սպիտակ օդա խփում երեսից, սատանան անհետանում է, ինքը ասեց, դա կարող է սատանայությունից լինի, բայց հրեշտակը իմ մոտ կանգնած ասեց, սատանան չի կարա, Աստծո տունը բացի, այդ ուժը չունի իրան, որ կարողանաս Աստծո տունը բացի, ու մի անգամ էլ գնացի նորից եկեղեցի, հիմա կարամփաստերով էլ խոսեմ, իր անունը տա, անունը չեմ ուզում հնչեցնել, հա, ինքը մեծ հասակով մարդ է, անունները հնարավոր այն դեպքում, երբ որ գնացի, հա, երբ որ գնացի իր մոտ, ասեցի, որ ցելիցիս տվայա, ես Աստված ինձ վերևից փոխանցում է, ես սա կատարում եմ, ինքը ասեց, դե զգուշ մնա, կարող է իր փոխարեն մի օր էլ սատանան խոսի, ասել եմ, ես տարբերում եմ դրանք, ինձ լավ պատրաստած է, ինքը ասենց շրջես, բա ո՞նց ես տարբերվում, բա ո՞նց ես հասկանում, որ դա Աստուծա, Դևն էլ կարա հագնի տվյալ մահացած ու կերպարը ու մտնի, ասել եմ, չէ, դրանք շատ լավ տարբերում եմ, ու այդ պահը էլի հրեշտակը իմ մոտ կանգնած, ասես դե տես իրան, ինքը մեծ մարդ է, քաղանա է, ծառայում է եկեղեցու մեջ, բայց ինքը իմ զավակից սա հարցնում, բա ո՞նց ես տարբերում, բա ո՞նց ես կարողանում տարբերել, որ մահացածում Դևից ու Աստծուց, ինքը անգամ այդ գիտելիքները չնի, ոնց որ դու ունես, ու ես ինքան փաստեր կարամ ասեմ անուններով, անգամ ասենք եղելա, որ ես մտել եմ եկեղեցի, հա, ու ասել եմ, որ կարակ դուք ինձ օրտնեք, ձեր օրտնանքնա պետք, ասեց, զգուշ մնա, ես վստահ չեմ, որ դա Աստծուց է, օրեշտակը կողքից կանգնած, ասեց, սատանան թույլ է, որ կարողանա Աստծուց ավելին լինի,
զգուշմնա ուտենց չորտնեց, որ գնացի տուն, դա իմ համար զարմանք էր։ Ասեցի, Տեր Աստված, ես ոչ մի սխալ բան չեմ անում, ես ամեն անգամ Աստծո հետ խոսում եմ, ինձ չորտնեց, հրեշտակը եկավ, դեղին լույսը սենց բացվեց, հրեշտակը թևերով։ Ասեց, ինքը իմանում է, որ դու սաղ ճիշտ էիր խոսում, ուղղակի ինքը ստից է ասել, որ դա Աստծոս չի, քանի որ այն բաները, որը դու ես իրան ասել, ինքը այդ դասերը սաղանցել է, դու չես կարա այդքան ասես, ու երբ որ Սուրբը իրանից վատ խոսավ, իմ համար դա զարմանք էր, այդ ինչ մարդ է, որ անգամ Սուրբն է իրանից վատ խոսում։ Ես մյուս օրը գնացի, որ իրան տեսնեմ, ես կարամ ասեմ էլ, Բանգլադեշի եկեղեցիներ, անուն չեմ ուզում տան, ինքն էլ ամիջի, հիմա ինձ հիշում, ասեցին ինքը քեզանից հետո վատացել է, իրան տարել են հիվանդանոց, ասել են ոնց տարել են հիվանդանոց, ասել են տարել են, որպեսզի սիրտը իրան վիրահատեն, ինքը բոքսում է, ես որ եկա տուն զարմացել եմ, ասել եմ Տեր Աստված, կարող է ես եմ իրոքից մեղավոր, որ այդ քաղանում, այդ քաղանան վատացավ, հրեշտակը նորից բացվեց, ասես չէ, ինքը իր պատիժը ստացել է ոչ թե իր կողմից, ոչ թե քո կողմից, այլ Աստծո կողմից, ինքը Աստծո զավակին իր տան մեջ է արհամարել, ասենք դա լիքը դեպքեր։ Հիմա ուզում եմ Հարությունին հարցս ուղղել, հիմա մեզ լսողները, Նարինեի լսողները, Նարինեն թող ներեգություն եմ խնդրում, պարզապես հիմա մեզ լսողները կասեն այս աղջիկ ինչ հեքիաթներ է պատմում, ես կարամ անուններով էլ ասեմ, հաստերներն ասեմ, հաստերներն էլ ասեմ, դրա մասին չէ խոսքը, խոսում ենք Աստծո տան բացման մասին, խոսում ենք հրեշտակների մասին, ինչպես եք բացատրում այս իրավիճակը, ես բացատրեմ հերթով մանրամասն, ուրեմն նույնը Գրիգոր Լուսավորիչը, որ բանտում է փակված եղել, տարբեր պատմական աղբյուրներ համաձայն միտեղ 13, միտեղ 15 տարի են տալիս, եւ այդտեղ պատմության մեջ հստակ տալիս է, որ Գրիգոր Լուսավորիչ հրեշտակներից շփվում էր, բացվում էր հրեշտակներից, շփվում էր, թե ինչ պիտի լինի եւ այլ եւ այլ։ Սա այսպես եկեղեցական տեսանկյունից կրոնական որ նայում ենք, իսկ ինչ վերաբերում է, որ նայեն մի քանի ժամ հոգնում, այն էներգիան վերջացնում, դա նույն բանն է, օրինակ վերեմ մեր առօրյա կյանքում, թե ինչ է լինում։ Ոնց որ ուսուցիչ է, դասախոսություն անի համասարանում, եւ ինքը հոգնի, այսինքն գիտելիքները սպառվի տվյալ մարդկանց լսարանի համար, եւ գնում է ինքը նախապատրաստվելու։ Ոնց որ մենք ուտելիքը կամ խոհարարը մատուցում է ուտելիքը, ուտում է, պիտի մարսեն լիարժեք, որպեսզի նոր ուտելիք պատրաստես, որովհետև նոր մարդիկ են գալու։ Այս պրոցեսը լինում է նույն հոգևոր աշխարհում, նույնը հայմերի մեջ, ասում է հայմը, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, այսինքն նույնն է հոգևոր աշխարհում եւ մարդկային աշխարհում, որովհետեւ հոգևոր աշխարհը կարողանում ենք մարդկային մտածելակերպով թարգմանել, սա է ամբողջ խնդիրը։ Նայնեի նախապատրաստումը արարիչ հրեշտակները, որովհետև մարդիկ են էլի գալու իրան մոտ տարբեր խնդիրները, որովհետեւ նորից նրանց փոխանցի այդ էներգիան, ուժը, ինքը մեծ հոսանք հավաքում իրա մեջ ու փոխանցում է, իսկ այդ հոսանքի մեջ կա ջերմություն, քաղցրություն, այն բաները, որոնք որ դիմացի մարդիկ տարիների ընթացքում պակաս են ունեցել, նա ոնց որ ասած ամբողջացնում է, օրինակ մեկը մտերիմների կողմից ջերմություն պակաս է խիստ ունեցել, այդ էներգիայի միջոցով ինքը ոնց որ մի հատ մեծ սուպերմարկետ լինի, ում ինչ համապատասխան պետք է, էներգիայի հոսքի միջոցով այդ մի ժամանակար իկպորտ համակարգ կար, ու բլութութը կապչուն փոխանցում է։ Հիմա այսպեսի մի բան ձեզ հարցնեմ, Փաստորեն, հիմա մենք փորձում ենք բացահայտել Նարինեին, Նարինեին նախ առաջի հերթին որպես մարդ, հետո նոր մարդ, որը ունի այդ ունակությունները, այդ ընդունակությունները եւ այլը։ Հիմա մեզ լսողների շատերը եւ կհասկանան, շատերը չեն հասկանա, Նարինեին դիմում են, երբեմն դժգոհ են գնում, դժգոհ են գնում ովքեր, եւ կան, որ մարդիկ գնում են գոհ, դժգոհ են գնում ովքեր, եւ Նարինեի հետ ես անթակ կապի մեջ եմ եղել, եւ նույնիսկ իմացել եմ, որ մարդիկ են գնացել, որպեսզի հասկանան, թե Նարինեն ընդհանրապես ինչ է անում։ Չէ, ուղղակի այն մարդիկ պիտի գան, ում իրոքից պրոբլեմ ունեն, որ ես իրանց պրոբլեմը կարամ լուծեմ։ Հարցունին հարցս հետեւյալն է ուզում, տայ Նարինե կներես, Նարինեն չունի բժշկական կրթություն, հիմա մենք ասում ենք, ինչպես դուք եք ասում, ինքը բուժում է, ինքը եւ այլն, բժշկական կրթություն չունեցող մարդը կարող է նման գործենությամբ, թեկուզ ունի այդ շնորը, բայց հայտարարել, որ ես կարող եմ օգնել։ Տեսեք, բժշկությունը, առաջի բժիշկները, որ երբ աշխարհում սկսել են, նրանք նորից պարգևներով են արարվել, այսինքն պարգևը տվել են, ինչ որ մեկը գրել է դրա մասին, հիմա նույնը, տեսեք, ժամանակները փոխվել է, ժամանակամիջոցները, բայց ժամանակները նույնն են, այսինքն տեղերը փոխվել են, ժամանակների դարերը, բայց նույն երևույթն է, ինչ 1000 տարի առաջ, ինչ հիմա, այսինքն այն ինչ որ անում են Նարինեն, դարերից եկած ինչ որ երևույթները, մարդիկ են նույն, այո, բժիշկները նույնն են, պարզապես հիմա Նարինեի տեսակը այսպեսին է, այո, այո, ես ոչ թե բժշկում եմ,
Այլ ինձ ունեմ սուրբ հատկություններ, Աստծո կողմից տրված, մեկ էլ բուժիչ հատկություններ, իսկ բժշկի հետ ընդհանրապես ոչ չեմ ունի։ Արդյոք մարդը, ով չունի բժշկական կրթություն, կարող է մեր առաջ յուրաքանչյուր արտահայտության համար մենք ենք առաջինը պատասխանատու մեր անձերի առաջ։ Բնականաբար յուրաքանչյուր տվյալ մարդը։ Իսկ եղել է նման դեպք, որ… Չէ, չէ։ Իմ մոտ, դաժե իմ մոտ, որ եկել են հերթում, կանայք մեկը մեկին ասում են, որ հրաշք է կատարվում, ուրաց ոտքերով գալիս ենք ու գնում ենք տուն, ուրաց ոտքը չկա, հերթով, դաժե հերթի մեջ լիքը մարդիկ կային, ուրոցքով հիվանդն էին մոտենում, ասում են ձերքնաթուր, միանգամից ասում է, չէ, որ… Խնդիրը աղիկների մեջ է, խնդիրը ախորժակի մեջ է, գլխի բջիջների մեջ է, աշխատում էին, նայում էին, սուր պատկություններ ունեն։ Ինքը իրան փոխվում է։ Այսինքն սա այն ռենգենն է, ինչ որ դուք ասում եք, ռենգենը։ Փոխաբերական իմաստով այո, ես մի բան էլ ավելացնեմ, նույն ճանապարհային ոստիկանության օրինակով բերեմ օրինակ, ոնց որ տեսու չէ, վարորդին ասի, արագ մի վարի մեքենա, որովհետև մենք ես կտու գանենք։ Նույնը եթե օրինակի համար նայեն ինչ որ մեկին բան պետք է ասի կամ տվյալ մարդը չանի, հասնի ծայրի հոգեվիճակի մեջ, արդեն մեղադրելու չի նայեն, որովհետև Աստված պատվիրանը չի արվում։ Իսկ մենք մտերմանում ենք միմյանց մեր պատվիրանները պահելով։ Մեկս մեկի բան ենք պատվիրում, օրինակ հիմա կամ ինչ որ խանութից մեզ համար բան բեր, դա էլի նույն պատվիրան երևույթն է բերելով, արդեն մեր աչքն են մտնում։ Այդպես շարունակում ա ոնց ասես քայլը էլի։ Հիմա նայնե, ինչ ունես այս եթերից ասելու։ Ասացիր, որ քեզ դիմեն նրանք, ովքեր իրոք վտանգի մեջ են, ովքեր քո կարիքը ունեն։ Դու ասում ես, որ դու գուշակ չես, թեև մարդիկ գալիս են։ Չէ, ես կարող եմ տեսնել ապագան, բայց այն ապագան, եթե վտանգ է լինելու, ասում եմ կանխում ա, մարդ կա գալիս այ մոտ, նայում եմ իրան, ասում եմ Արարատ մարզի չգնաս, որովհետև դուրս ա եկել Արարատը, ու ավտովթար պիտի լինի, կանգնեցնում եմ, ասում ա, հա, ես պիտի վաղը գնայի, կամ երկու օրից մարդ եմ տեսնում, որ ինքը պիտի վատանա, նախորոք ասում եմ իրան, որ զգուշ մնա։ Դա ասեմ ոնց աներեղությունը խնդրում, դա գտնում։ Բայց հիմնականը կներեք, ես զգուշակ չեմ, չեմ ասում, քեզ ունես երեք երեխա կամ ամուսինը այստեղ կլինի, չէ։ Վտանգները կանխում եմ, բայց ես ցելիտել եմ, ունեմ սուրբ հատկություններ, բուժիչ հատկություններ, Աստված ինձ ոնց ասելա, ես էդ եմ անում։ Այդ ցելիտել, այդ հատ բառը բացատրեք, դա ինչ է։ Եսը բացատրեմ, ցելիտել բուժող է համարվում, բուժող, այսինքն բժշկել նաև թարգմանաբար նշանակում է գիտելիք փոխանցել, բժշկություն թարգմանաբար հիվանդություն նշանակում է չիմացություն նաև, որպես հիվանդություն։ Հիմա մի օրինակ բերեմ, տեսեք, օրինակի համար թող մեր, ով մեզ հիմա լսում է, ավելի պարզ, որ հասկանալի լինի իրենց համար էլ, Նարինեն կոնկրետ ինքը տեսնում է պատկերը, պատկերով ինչ պիտի լինի, որովհետև մեր մտքերը, իրենք դասակարգված են, բոլորիս մտքերը, ինքը գտնում է վտանգների աշխարհում, վտանգավոր մտքերի մեջ, երբ որ տեսնում է մարդը իր ճանապարհից թեքվում է, ինքը դա եկեղեցու աչքով որ նայենք, դա կոչվում է ուղամտություն, ուղում է ճանապարհը, ոնց որ մենք երեխաներն ասենք մի գնա, մեքենայի տակ ընկնես, նույնն է հոգևոր առումով, ուղամտություն է, ուղում է, որովհետև ինքը գտնվում է այդ վտանգի դռան մոտ, այսինքն ով տենում է, որ պիտի գնա անգնի ընդհանրենք այդ գեհենի գուբացվածը, այդտեղ պիտի տանջվի եւ այլ եւ այլ, ինքը փակում է, ինքը ասենց դեմը փակում է ու ասենք իրան ոնց որ ասած պահում է, որ չընկնի, նույնը մենք մայրերի երեխաներին բռնում են, որ ինչ որ վտանգի բան չլինի, օրինակ չհանդիպեն վտանգի։ Նարինե, հիմա եթերից հետո ինչքան մարդ է քեզ դիմել, ինչքան են զանգել, ինչքան մարդ է գնացել գող, մի փոքր ես զանգերին չեմ կարողանում պատասխանեմ, որտեղ օրը… Այդ բողոքում են, որ զանգում են, դուք չեք վերցնում հեռախոսը… Օրը 5000-6000-ը զանգա լինում, մինչև գիշերվա 12-ից էլ անցնում, ես արդեն հոգնած պարկած, զանգը զանգին է տևից, վայբերը ուրիշտեղ, զանգերը ուրիշտեղ, չեմ կարողանում արդեն վերկենալ վերցնել։ Հիմա ինչպես են կանոնակարգելու այդ զանգերի հարցը, որտեղ մեզ նորից են ասել, մենք խոստացել ենք, որ եթերի ժամանակ մի փոքր կբացատրենք նոր, գուցե նոր հեռախոսահամարը փոխանցենք։ Մենք սաղ ընտանիքով պատասխանում ենք, չգիտեմ ոնց են իմանում, հայրիկիս համար, աղբորներիս համար, արծի համար, սա հեռախոսը դա անհնարին է, այդքան զանգերին դու կարողանաս պատասխանես, օրը 5000-ով, 6000-ով… Իսկ հիմա այն անցած անգամ ինչ հեռախոսը համար, որ հնչեցրել ենք, նույնն է, և մարդիկ նորից կարող են զանգահարել, ինչ-որ ժամ կա, որ ժամից որ ժամը զանգահարեն ձեզ, և օրվա մեջ քանի ժամ եք դուք հատկացնում, տրամադրում այդ մարդկանց ընդունելու համար։ Դե ես հայտարարել եմ, որ 20-ից հետո արդեն կարակ մոտենամ, 20-ից հետո արդեն կսկսեմ ընդունելը։ 20-ից հետո ժամը քանիսին կարող են զանգահարել, քանի
ամբողջ օրվա ընթացքում կարող են զանգահարել։ Հա, մեկ այդյան զանգում են, ամբողջ օրվա ընթացքում տելեֆոնը եւ անպայման դուք պետք է հետը խոսեք, թե ունեք օկնական, որը կարող է ձեզ ինչ-որ հարցով, որտեւ եւ հիվանդին օկնականը պահում էի, ես կասեմ, պահում էի, ուղղակի ինձ վերևից փոխանցում էր, որ այս երեքը չեն գա, դու իրան ջան պիտի գնաս եկեղեցի, աստված ինձ կանչում էր։ Դե քանի որ ես իրան ասում էի մի քիչ չեր համապատասխանում, ասում էր պունկտուալնես կգան, բայց ինքը չի իմանում, որ արդեն աստված իսկ տեղեկյա պահում, որ չեն գալու։ Այդ պունկտուալնես աստծո գործում չի կարա լինի, քանի որ դա այնպիսի աշխատանք է, որ աստված կարողանում է անհետացնի մարդուն ու կարողանում է քեզ զգուշացնի, որ արի ես իշտ տեղը։ Նայն աստծո անուն ենք տալիս, եւ բայց այս գործը, որ դու կանում ես, աշխատանք է, սա վճարովի է։ Գների հետ կապած ես ասեմ, ստիպած եմ խոսել այն բաների մասին, ինչ որ մեզ զանգել են, ինչ որ գների հետ կապած ասում են բավականին թանկ է, մաչելի չէ։ Հիմա ես կասեմ, աստծո անունը ճիշտ է տալիս եմ, անապահով մարդկանց համար, հաշմանդամություն ունեցող մարդկանց համար միշտ է անվճար ա եղել, բայց դե մարդեր կա ասենք ինքը կարա, դա աշխատանք է ամեն դեպքում, ինքը կարա մուծի, ինքը գոնե ինքը մուծի, ասենք ես հիմնականը անապահով ընտանիքներին, անգամ ես եմ իմ ուժերով հասնում իրանց։ Հարություն, սա կարելի ասել, որ բիզնես է և շատ մարդկանց գործի խփում է։ Տեսեք, բիզնես թարգմանաբար նշանակում է փոխշահավետ համաձայնություն։ Եթե մենք ավելի բանկերն են ասում, երբ շահերը մեր հանգնում են, մենք բոլորս էլ շահ ունենք, այսինքն մեր շահն է մեր մարմնի ցանկությունները ապահովելն է, ինչ ենք ուզում, մենք ուտենք, սնվենք, որպեսզի չմուրանք, այդ չմուրանք, այդ մուրալու փոխարեն օգտագործենք ասած շահ, էլի, դու մեզ օգնի, մենք ձեզ օգնենք, որովհետև մարմինը կոնկրետ ինքը պահանջներ ունի, այդ մարմինը պիտի պահանջները օրինակի համար գոնե մինիմալ պիտի կատարվի։ Իսկ քննադատությունները, որ արվում են նարինեի, հասցեին եւ այլն, դրանք օբյեկտիվ են թե Տեսեք, օբյեկտիվը սուբյեկտիվի մեջ է գտնվում, օրինակ քննադատելու փոխարեն մենք մենք փորձենք ինչ-որ մի տեսանկյունից հասկանալ, որովհետև ինչպես ծառայում են։ Հասկանալ թե փորձել, հենց այն նույն մարդով կասկածում է եւ այլն կարող է, թե դա դժվարություն կստեղծի նարինեի համար այդ ազնիվ շփումը կոնտակտը ստեղծելու համար։ Դա էլ կլինի։ Կներեք էլի, տեսեք ուղղակի, ես աստծուն էլ եմ այդ հարցը տվել, ես հիմա էլ կբարձրաձայնեմ, ինձ մտածելու բան չունի։ Մենք խոսում ենք այն խնդիրների մասին, որը հաղորդումից հետո առաջացել է։ Աստված տվել է մենակ այդ շնորը ու ասել է մարդիկ քեզ չեն լավ ճանաչում, դու մարդկանց, քանի որ դու բաժին ստինի ավատար ես։ Ես առաջի անգամ եմ ավատար բառը իրանից լսել ու մտել ինտերնետը միանգամից, մի հատ նկար ինքը իրան կանգնեց, դաժե ես այդ նկարը քաշել եմ իմ մոտա։ Կանգնեց մարդ ու հրեշտակը գլխավերևում, կոնտակտը կազմում է հրեշտակի հետ։ Ասենք իմս կոնկրետ այդ հարցն է ու ես զբաղվում եմ դրանով, քանի որ երկու անգամ հրաժարվել եմ, բայց աստված ասես չէ, դա քո այդ է քեզ տրված, դու պիտի մարդկանց օգնես, դու ցելից ելես, դու շեննե, դուխովնի, բաժեստինը ավատար ի մեդիում։ Այդ տվել է ինձ, հոգեպես, հոգևոր, մեդիում, աստվածային ավատար, ասենք ես դրանով զբաղվում եմ, որ եթե ինձ ուրիշ կյանք չունեմ, բայց կոնկրետ եթե աստված իսկ տված լիներ մի քանի մասնագիտություններ ու ես էսել կողքից օգտագործեի, արդեն ինձ իմ կողմից կդառնա, ոնց որ ես շատ կներեք, շահամուլ, գումարի հետևից ընկող, վազող, ոչ կոշտացող, աչքցեր չի կոշտանում, կա մարդիկ չէ, որ ունեն այս մասնագիտությունը, այն կրթությունը, այս մասնագիտությունը ու մի հատ է գլխովն են ուզում, մտածում են, թե մենակ կյանքը հենց գումարների մեջ է, մի հատ էլ շատացնեմ, բայց ես միշտ աստծուն ասում եմ, Տեր աստված, դու ինձ տվել ես մի հատ այս ճանապարհը, ես սրանով եմ զբաղվում, ես այնպիսի մարդ չեմ, որ ասենք մի 5-6-10 մասնագիտություն տված լիներ կամ ինչ-որ մի ուրիշ գործ, ես այս էլ գլխովը օգտագործեի, չէ, ուղղակի ինքան որ աստված ինձ այս ձևի ա ստեղծել, ու սրանից բացի ուրիշ կյանք չկա, ու ես այս գիծն եմ վերցրել ու մարդկանց օգնում եմ։ Հարություն, Նարինեն կարող է այս ամենով չզբաղվել, եւ եթե չզբաղվի, ինչ կլինի։ Եթե հանկարծ մտածի չզբաղվի, նորից հետ են բերելու։ Այսինքն հետ են բերելու, որ տեսեք, եթե որոշի ջրի կաթիլ օվկիանոսից բաժանվի, միևնույն է, այդ կաթիլ ուրը պտտվի, լցվելու նորից օվկիանոսի մեջ։ Իսկ եթե թույլ չեն տալի, չեն տանում այդ օվկիանոսից մոտիկ, ինչ է լինում այդ թույլ տան չտան, ոնց որ դիտեց Տիրանի ծաղիկը պիտի ծաղկի բացվի, թույլ տան չտան ինքը բացվելու ծաղկի։ Այսինքն այն մեկ է, այսպես թե այնպես պետք է այդ ամենով ինքը պիտի իր առաքելություն անի, նույնն է ասել։ Իսկ առաքելության ավարտի ժամկետ, թե դա քանի նարին են կարող։ Այո, ամեն ինչին ժամանակ կա, Սողոմոն իմաստունը ասում, ամեն ինչ իր ժամանակն ունի, տնկելը, ցանելը, ուտելը, նստելը, երգելը, պարելը։ Ուղղակի ես աստված ինձ երազատ տվել, որ պիտի գա Սուրբ Հովանեսը, դե այդ ժամանակ արդեն ոնց որ այդ պահի տակ մտածում էի, որ երկրից դուրս գայի, միջեմ 21 թիվներ, ասես չէ, պիտի գաս, ու այդ ժամանակ, որ վարորդին զանգեցի, ասեցի կարանք գնանք մի հատ մտնենք Մալացիա դուրս գանք, վարորդը տարավ Մալացիա ու քշելով, որ հետ պիտի գանք, հետ Սուրբ Հովանեսով քշեց,
Ասեցես Սուրբ Հովհաննեսը, տեղներ ցույց տվավ։ Եկել եմ տուն, ասում եմ, չէ, ես անպայման պիտի գնամ, երևի դեղ մի բան կա։ Դեղ մարդ է բնակվում Սուրբ Հովհաննեսի մոտ ու նաև ախրանի կա, բայց այդ եկեղեցու մոտ է ինքը, դեղ աղավնի նրա պահում։ Մոտեցավ ինձ, ասեց, որ ես հենց ուզում եմ Աստծո փոխարեն քեզ ասեմ, դու լավ կլինի ոչ մի տեղ չգնաս, մնա Հայաստանում, քեզ բոլորը կճանաչեն, բոլորը, ամբողջ աշխարհը քեզ կճանաչի, Հայաստանի հետ բռնան։ Ու անցավ մի տարու քեզ, ես տենց մոռացել եմ, բայց մնացել եմ տանը։ Նոր արդեն մայրիկս ինձ հիշեցրա, որ այդ մարդը ասել է, երբ որ գնացել եմ իրա մոտ, բարև եմ տվել, ասում եմ, կներեք, դուք ինձ հիշում եք, ասում եմ, ոչ չեմ հիշում, ես այդ օրը սմենի եմ եղել, եկեղեցու հայաթում, երբ որ գնացի տուն, Աստված եկավ երազս, ասեց, կոմոդ գալու է մի կին, այրիկին, երեխան ձեռը բռնած, երեխով է, դու պիտի իրան օգնես, իմ բարերս պիտի ասես իրան, որ ինքը մնաց Հայաստանում, ասենք իմս հիմնականը թեկուզ գալիս են իմ մոտ, իրանք տեստում եմ, մեկը մեկին ասում է, որ ես սաղ ռիալնի տեստում եմ, այդ մեկը մեկին որ չասի, այսօր իմ մոտ 5000-ով, 6000-ով զանգեր չի լինի, ու օրը 60-ից 70 մարդ, ես 40-40 եմ հետ տալիս, որ եթե արդեն ուժասպար եմ լինում։ Նենց չի, որ ասենք, ես ուզում եմ ինչ-որ կամ բիզնես դնեմ, կամ ինչ-որ մեկին շատ կներեք, խափեմ, ասեմ, քո վրա գիր այս կանգումարներ բեր, ես գիրը մաքրեմ քեզանից, գիրից ընդհանրապես, ասեմ, եթե իրանք տեստում են, տեսիլքով ցույց է տալիս ինձ, ես պարզ ասում եմ, որ դու էլ ես տեսել, ես ինչ-որ մեկը սենց կանաչ թղթով բան արել, գցել դրանց մոտ, բայց դրանից չվախենաս, քանի որ դրան ուժը չկա։ Գիր չեք բացում, գիր չեք գտնում, պարզապես ես մենակ ասում եմ հավատում, եթե իմ հետ պիտի վատ բան լիներ, հիվանդանոց ընկնեմ, Աստված նախորոք ասում էր, եթե ես պիտի լավ օր ունենայի, Աստված նախորոք ինձ ասում էր, ես մտել եմ եկեղեցին պարզ, ասել եմ, Տեր Աստված, ինձ ընտանիքապետ, Մարիամ Աստվածածինը կանգնացել արձաններ իրան, ասեց, քոնում քեզ երեխա կլինի, բայց ամուսին չէ, դալնիշի կյանքում։ Երբ որ եկել եմ տուն, սաղ ճանապարհը մտածում եմ, ոնց կարող է երեխա լինի, ամուսին չէ, արդեն որ եկել եմ տուն, սկսել եմ մտածել, Աստված եկավ իր ազս, ասեց, սաբաբով կամ ուստանաս, բայց ամուսինը կանհետանա, քանի որ քո նման մարդկանց ընտանիք չի լինում, դու մարդիկ քեզ չեն լավ ճանաչում, դու մարդկանց, դու բաժանցքնի ավատար ես։ Իսկ ավատար ասեմ, հինդուիզմի մեջ Աստված է համարում։ Ասեցիք, Աստծո նման մարդ։ Հենց Աստված, հենց ավատարը հնդիկների Աստվածներից մեկն է համարում, հզոր Աստվածներից մեկն է։ Ու երբ որ նոյեմբերի 30-ի ես ամուսնացա, դեկտեմբերի 1-ին արդեն տեսիլքը իմ մոտ բացվեց, ես տանը պարկած, ես տունը չէի տեսնում, երկինքներ ու Աստված բարուրը տալիս էր ինձ, գլխին էլ աբադոկ էր իրան փայտերով, երբ որ ես արդեն ես իմացել եմ, որ ես երեխով եմ, ես զանգեցի մեր տուն ու ասեցի, որ այսօր մի օրական է, երկրորդ օրական, երրորդ օրն այս փոխանցվել, արդեն երրորդ օրական, չորրորդ օրական, այդ ժամանակ հիմա դուք նախորդ եթերի ժամանակ ասացիք, որ ձեր երեխան խնդիրով է, իսկ դուք չէիք տեսնում, որ երեխան խնդիրում է։ Աստված ինձ նախորդ ասեց, ինքը կլինի տղա երեխա, ես իմանում եմ, որ տղա է, ու ասեց, ինքը մարդկանց համար լինելու է երևալյուվա հիվանդ կոտ, բայց իմ ու քո համար ինքը լինելու է առողջ, որևէտեր երեխայի մոտ անցնի այս բոլոր ունակությունները, հարություն։ Տեսեք, օրինակ բերեմ, հիմա ոնց որ էությունը սերմը ցանում ենք հողի մեջ ծառը աճում, չէ, համարենք այդ սերմը փոխաբերական իմաստով այդ ունակությունները, ինքը արդեն փոխակերպվել է, դարձել է ծառ, բայց էությունը երբեք չի մնում, ինքը էլի սերմ է միևնույնն է։ Այսինքն հնարավոր է, որ հետագայում ինքը ավելի ուրիշ հանդերձ կհագնի, ավելի կհզորանա, ուրիշ շապիկներ կհագնի, բայց էությունը կմնա նորից։ Իսկ այդ անդրադառնամ այդ գիրին, օրը վերջացած էր, ես ամբողջ օրը հաճախորդներ եմ ունեցել, դուրս ծեցում են, բացում եմ, երկու տիկին են մտնում ու սենց ոտքերներին խփում են, որ իրանց երեխուն ինչ-որ մեկը գիր արել, երեխան տնից դուրս չի գալիս, լույսը անջատած է, տնով գալիս գնում է, և գիր է հաստատ, դա ինչ-որ վախերի մեջ է ապրում իրաց երեխան, ընդհանրապես պաշկա զանվեսկի տակից է նայում, ու երբ որ ասել եմ նկար կա, տվել են նկարը ինձ, մի հատ հասկանա ինչ է կատարվում, ես տեսա, որ իր երեխեն ընկել է մյուս աշխարհի հետ, և իրան այնտեղ գլխի խաղ են խաղացել, ասենք, տեսել եմ, որ բաժակի մեջ ինչ-որ բան են լցրել, և գրավորով իրան գլխին ասել եմ, որ ոպշում, դու իսկան գումար ես մեզ պարտք, ու երբ որ տեսա, որ ինքը վախերի մեջ է ապրում, ես միանգամից ասել եմ, ասել եմ, դուք տեղյակ եք, որ ձեր երեխան
ուրիշ խմբ անգել, իրան ընդեղ խմցրել են, ասեց, հա, մենք գիտենք դրա մասին։ Ու ես բացատրեցի, որ եթե ինքը շատ բաներ ձեզ չի կարողանում ասի մանրամասը, որովհետև իմ մոտ բացվում է ինչ խնդիր դրա։ Նարինե, դեղ ասում եք, որ տեսել ենք այսպես է եղել, իսկ ինչ որ լուծում առաջարկում եք։ Իրան վախեցնում են իր տուղում, որ իրան կսպանեն։ Իսկ ես այնպես եմ արել, ասել եմ ինքը կվերադառնա կյանք։ Ես այնպես կանեմ, որ այն ով իրան սպառնում է, ինքը կան հետանա, չի մահանա, բայց կան հետանա, ինչ որ մի տեղ կգնա, այդպես էլ կմոռանվա կգնա։ Հիմա տեսեք, ինձ նույնիսկ զանգարում եւ հարցում են, ասում են, ընդդիմ արի, երբ որ դուք հաղորդումը վարում եք, դուք հավատում եք, դուք վստահում եք, ես բոլորին անկեղծ ասում եմ, որ մեր մեջ չի եղել ոչ մի շփում, ես չեմ դիմել ձեզ, չգիտեմ ձեր ունակությունները, պարզապես մարդիկ են, սա հաղորդման ձևաչափ է։ Մենք բացահայտում ենք մարդուն, հարամ ես ձեզ մի բան ալի ասեմ, շատ ժամանակ իրանց, որ ասում են, մենք եկեղեցական քաղաքաներ ենք, կամ ասում են, մենք հավատքի մարդիկ ենք, դե եթե դու իրոք ծառայում ես Աստծուն, դու հավատքի մարդ ես, դու պիտի իմանաս, որ Աստծուց բացի Հիսուսից հզոր մարդ գոյություն չունի, ու չի կարա Սատանան շնորհ տա դիմացինին, բայց Աստված է լուր վերևից նայ, դա անհնարին է, Աստված ավելին հզոր է, ու կար Աստված ամենահզոր, բայց եթե դու հավատում ես, որ Հիսուս Քրիստոսը հզոր է, այդ ո՞նց է Սատանան շնորհ տվել, Հիսուսն էլ վերևից հանգիստ նայում է, տենց բան անհնարին է, մեզ ունենք մի հատ հզոր, Հիսուս Քրիստոս, միակ իշխանն է Աստվածն է, որը ինքն է տվյալ մարդկանց ստեղծում, լավ երգասող, լավ դերասան, լավ լրագրող, լավ շնորհով մարդ, այդ է մեր Տերը միակ ինքն է։ Ես մի բան ասեմ, երեխայի կողմից։ Ով տենց ներկայացնում է, որ Սատանայից է, ուրեմն ինքը Սատանին ավելի լավ աճանաչում։ Մի հարց ունեմ Հարությունին, դուք հետո կշարունակեք։ Նանին ասում է, օրը ես տանում եմ 5000-ի ձանգ եւ հաթարեն 40-60 հոգի գալիս է։ Սա ինչի մասին է խոսում։ Սա ինչ նշան է, սա ինչ է։ Դա ցույց է տալիս մեր կոնկրետ երկրի Հայաստանի եւ առասարակ մոլորակի տարապանքները, որ ինչքան մենք կարիք ունենք գիտելիքներ իմանալու, կարիք ունենք մյուս աշխարհին ծանոթանալու հետը, որովհետև վերջ-վերջո մենք որտեղից եկել ենք այս մոլորակ, ինչ-որ մի տեղից եկել ենք, չէ՞, վերջ-վերջո։ Դրա համար մենք պիտի ինչ-որ շարունակենք գիտելիքների միջոցով ավելի ճանաչել։ Մենք որտեղ բոլորս կարիք ունենք իմանալու, մենք սովա մեզ մոտ դուխովնի պլանում, էլի հոգևոր։ Իսկ երեխայի հետ կապված, որ հարցնում ենք, որ արցական չմնա, շնորը կլինի անցնի թե չէ, դա նույն բանն է, ոնց որ ասենք բերենք զինվորական համակարգում, մեկին տվել են գեներալի պաշտոն, գեներալություն չի անում լիարժեք, վերցնում են, մյուսն են տալիս, եթե օգտագործում է այդված շնորը, բնականաբար տրվում է շնորը, եթե օգտագործում է, մնում է, շատանում է, եթե չի օգտագործում, մի ուրիշին է տարվում, այդ տվյալ մարդուն ուրիշ բան են տարի, որովհետև արդեն հասկանում է, այդ մարդը գեներալ չպիտի լինի, պիտի լինի, ասենք թե մայոր ենթադրեմ։ Հիմա այսօրվա մեր հաղորդման նպատակը նա էր, որպեսզի մի փոքր թեթևացնենք Նարինեի աշխատանքը, աշխատանքը, դա ամեն դեպքում աշխատանք է, ովքեր դիմեն, ինչպես դիմեն, շարունակեն նորից զանգահարել եւ այլն, բայց Նարինե, ամեն դեպքում ով որ մեզ լսում է, ով որ մեզ տեսնում է, մենք բոլորս էլ հասկանում ենք, մեր առողջությունը ոչինչ է, եթե մենք չենք ապրում խաղաղության մեջ։ Ինչ է լինելու, կան ինչ-որ կանխատեսումներ, կան ինչ-որ վտանգներ, որոնք դուք տեսնում եք, կամ եթե կան բաներ, որ… Հա, ես պրամո ճիշտը կասեմ, 18 թվին տեսել եմ, հողերը պիտի հազնվի, ու նաև տեսել եմ, որ դավաճան են կանչում, վերկացա մեր ոնց ասեցի, ու նաև բարեկաններին, ինձ անով ծիծաղում էին, չեն հավատացել, դե հիմա թաքցնելու բան չունեմ, ես տեսնում եմ ավելին առաջ եկած, ոչ թե հիմա կորցրել են Ղարաբաղը, այլ ավելի շատ եմ տեսնում, որ տարածքներ են կան։ Հայաստանի տարածքներն են կորցնելու։ Հա, իմոտ պարզ բացվում է, ու նաև ֆլագները, ուրիշ եմ տեսնում դրոշները, ուրիշ եմ տեսնում, ու նաև տեսնում եմ, որ շատ են առաջ գալու։ Իսկ Արցախի հետ կապված ինչ եք տեսնում, ձեր հայրենիքները կա։ Արցախը, հա, վտանգի տակ է Արցախը։ Ես չեմ կարող ասեմ, լավ եմ տեսնում, վտանգ տեսնում։ Իսկ քաղաքական գործիչներ, պաշտոնյաներ ձեզ դիմում են։ Գիտեք ոնց ա, որ դիմում էլ են, ես հիմնականը չեմ ուզում մտնեմ քաղաքացիական հարցերի մեջ, որովհետև ասենք զինվորից ուղղները էլ որ գալիս էին իմոտ, ես պարզ ասեմ, խի եմ կանգնեցրել, ես տեսնում եմ ուրիշ բան, իրանք լրիվ ուրիշ բան են ասում, ես տեսնում եմ, որ այն մեդալը, որը տվել են, ասում են մեր երեխան տանկեր ա խփում, մեր երեխան էս անում, բայց իմոտ բացվում ա, որ ուրիշ ա խփել, մեդալ տվել են այս մեկին, իմոտ ճիշտ ա բացում, աստվածային տեսիլքը չի կարող խափի, իրանք ասում են, չէ, տենց չի եղել, մեր նախփել մերի ձերից են վերցրել, տվել են ուրիշին, դրա համար շատ բան կանեն, պատերազմ կլինի, բոլորը դրա մասին են խոսում, հիմա մեր վարչապետն է Ռուսաստանի դաշնակցում, առաջ են գալու դա լինելու պատերազմ, բայց դե ասում խնդրում եմ, որ կանգնեցնի, էլի վտանգները կանգնեցնի։ Իսկ Հարություն, հնարավոր է, որ այդ խնդրանքներով հնարավոր է ինչ-որ բան կանգնեցնել։ Այո, հիմա ասեմ, դա ոնց է տեղ ունենում, մարդկային մտածելակերպով, որ ավելի պարզ դնի։ Ոնց որ պատկերացնենք մի բան, ասենք ենթադրենք Ադրբեջանի ներկայացուցիչները պլան են կազմում, որ առաջ գան Արցախ դեպի, հիմա այդ պլանը իրաց ներքին որոշումը
որպես թաքնատեսական, ինքը այդ ներքին որոշումը փոխում է։ Մտքով փոխում է, ոնց որ մենք դպրոցում վերցնում ենք երկրորդ երրորդասանի աշակերտը գրում է, ուսուցիչի կարմիրով փոխում է, չէ՞, նախադասությունը դզում է, ուղում է։ Նույնը այդ աշխարհում ոնց որ հոգևոր պլանում է նույնը, ինքը, այսինքն ես միտքը ուղում է, որ հենց դեռ պետք է կանգնեցնում, այսինքն, իրանք բայց չեն իմանում դա ոնց եղավ, որտեղից, որովհետև Սուրբ գրքի մեջ էլ պարզ ասում է, մարդիկ չգիտեն թե Աստուք համին որտեղից է գալի, այսինքն թե ով արեց դրա մասին։ Իրանք գիտեն թե իրանք են որոշում, բայց այդ ազդեցությունն է, էլի ինձ որ գործում է յուրաքանչյուր այդ մարդկանց վրա։ Նա ինչ կասեք մեր ժողովրդին, եթե ավելացնելու բան ունեք, գուցե հեռախոսը համարը մեկ անգամ եւս հնչեցնենք 094 99 47 98։ Ես ժողովրդին ուզում եմ ասեմ, չեմ ստիպում իրանց կամ քնակ ուզեն կգան, ուզում են չեն գան, չնայած 5000-ից 1000-ը որը զանգերա լինում, 70-ից 80 հոգի մարդ է մտնում։ Ուղղակի ես վտանգն եմ նախորոք տեստում, ես զգուշակ չեմ, որ նստեմ, ասեմ, իսկան երեխա տան տեսա, ինչ որ վտանգա ուրա, որ պիտի ավտովը թար լինի, կամ օգնի հիվանդանոց, կամ օրգանիզմում թաքնված ինչ-որ խնդիր կա, ես պարզ տեստում եմ, զգուշացնում եմ, որ ինքը իր կյանքը ավելին լինի, երկար լինի, այդ նախորոք եմ տեստում, բայց հիմնականը աշխատում եմ էներգիով, էներգիան կոնկրետ մարդ պիտի խոսի, որ իր խոսելով իր ադարդուցավ ասի, ես երկրի ղեկավարներին ինչ կասեք, մեր երկրի տերերին ինչ կասեք, ինչ անեն, որ մենք մեր առողջության համար անհանգստանանք եւ փորձենք մեր առողջության մասին մտածել եւ ոչ թե ես ընդամենը կասեմ Աստծուն, որ երկրի տերերին էլ ասենք դա ուշ կամք կարողանան հաղթահարեն եւ հաղթանակով դուրս գան։ Իսկ հարություն Նարինեին ինչպես պետք է ներկայացնել։ Մենք ներկայացնում ենք որպես պայծառատես։ Հիմա քանի որ դուք իր հետ շփվում եք եւ ավելի ուսումնասիրում եք, ինչպես պետք է ներկայացնեն Նարինեին։ Տեսեք, հնդիկների համար պարզ է, որ Աստված է, տարբերություն չկա։ Կոնկրետ ասում, հնդիկների համար Աստված է։ Հա, իսկ մարդիկ, մարդկանց մեջ էլի Աստված ապրում։ Նայած թե մարդ իր ներքին դաշտում, որ ասում են էներգետիկ դաշտեր է գոյություն, մենք բախտած ենք այդ էներգետիկ դաշտերից։ Հիմա Նարինեն մեզ համար ինչ է, ով է, պայծառատեսը։ Մարմնացած Աստված է նա համարում, ավատար հենց Աստված է։ Այսինքն մենք պետք է կոնկրետ այս վտանգի կանխող Աստվածն է, որովհետև այն ժամանակ էլ եղել Պրոմեթե եղել, Պոսեյդոն եղել, ամեն մեկին մի առաքելություն է տված, ոնց որ աշխարհում, Հայաստանում մեկին տված է վարչապետ, մեկին տված է բանվոր, չէ՞, օրինակ մեկին պաշտոնա տված գնդապետ, այ հենց ինքը կոնկրետ այդ վտանգի վրա է դրված ինքը, վտանգի դրան հետ կապված է, որ տեսնում մարդը գնում վտանգի, դուրը կարող է փակի։ Այդա։ Այսինքն այսուհետ պետք է Նարինեին ներկայացնել որպես ավատարը, ասում եմ, պարզ Աստված է, կարող են յուրաքանչյուր աղբյուրներում Google-ում յուրաքանչյուր աղբյուրներ նայել, ինձ ավատար ինքը Աստված է, որովհետև մարդը Սաղմոսների մեջ Դավիթ թագավորի 5 տակարանի պարզ Աստված ասում է Դավիթ թագավորի բերանով, որ Հիսուսը Դավիթի սերնդից է եղել, 81 տեղկա, տեղկա 82 Սաղմոսի մեջ պարզ ասում է Աստված հավաքեց Աստվածներին ժողովի եւ ասեց դուք բոլորդ բարձյալի որդներ եք եւ Աստվածներ եք։ Դրա համար նայեց մենք բոլորս մեր կարողություններ ինչքան ենք օգտագործում։ Իսկ հիմա ձեր համագործակցությունը ինչպես եք պատկերացնում։ Շատ հիանալի։ Ինչ պետք է անեք միասին։ Ինչի կարիք ունի Նարինեն, թե Նարինեի կարիքը ունեք դուք, ինչպես է ստացվում։ Տեսեք, ինչպես ես օրինակ հաց ուտելու կարիք ունեմ, պետք է օրինակ հաց գնեմ, չէ՞, օրինակի համար, այսինքն մեկս մեկ կարիք ունենք։ Ինչի կարիք, որ զգանք ինձ պետքա, մենք անելու ենք բնականաբար։ Նարինե, հեշտ է շփվում հարությունի հետ։ Ինքը ձեզ հասկանում է։ Ես բարձ կասեմ, թաքցնելու ոչինչ չունեմ։ Մի երկու օր առաջ ես Աստծու դիմում էի, որ Տեր Աստված, ինչ լինում է, ես Աստծուն եմ դիմում, ինձ պետք է մի այնպիսի մարդ, ով որ ինքը սովորել է, ով որ կարողանա մարդկանց բացատրի, ինչ ա կոչվում ավատարը, քանի որ դա դու գիտես, մեկ էլ ես գիտեմ ես ինչ եմ, բայց մարդկանց համար մի քիչ դժվարին է, դեստե գիտեն նայող պայծառատես, այդ են իմանում, իսկ ինձ փոխանցում է վտանգները անընդհատ։ Ես գնում եմ ճանապարով, Աստված ասում է գնա, այս մարդին ասա, որ ինքը զգուշ լինի, իր հետ այս բանը կլինի, վատա լինելու, միջև կեսօր ընկնելու է, ես գնում եմ իրան զգուշացնում եմ, ինքը պահա եղել, որ չի լսում, այդ մարդը ընկնում է, վատանում է, հետո զանգում է ինձ, ու ասենք դա մի դեպք չի եղել, անընդհատ դեպք է լինում։ Այսինքն հարությունը այն մարդն է, որի հետ դու կարող եք շփվել, հարությունը ժամանակ զանգեց ու ասեց, որ ինքը իրան ասեց, երևի Աստծո ուժով է եղել, ասեց ես ավատարներից գիտեմ, ես ինձ հերոստանգերություններով ցույց են տվել ու ես պատրաստ եմ քեզանից խոսեմ։ Դե փորձեք դուք համագործակցել, կտեսնենք ինչ փոփոխություններ կլինի Նարինեի մոտ։
Մենք այնինչ տեղեկատվությունը պետք է փոխանցեցինք, կարծում եմ, հանրությանը, թե ովքեր պետք է զանգեն Նարինեին, ովքեր պետք է դիմեն, մանրամասները ներկայացրեցինք, հեռախոսահամարը մնում է նույնը, այնպես որ եւ ինչպես Նարինեն ասեց, մեր վտանգները դեռ կա սահմանի, մեր վտանգները դեռ կա Արցախում, ամեն վտանգ տեսնելով ես տեսնում եմ բարս, ուդրայթ միասիններ ես աղոթում եմ Աստծուն, կտրում եմ, որ դա չի լինի, ինչքան էլ տեսնում չի լինի, այն ժամանակ բայց լինելու է ինչ-որ բաներ, որոնք ես ունեմ ավելացնեմ ձեր թույլ տվությամբ, ուրեմն ինչպես որ ասում եմ մարդիկ աստվածներ են, ըստ հին կտակարանի համաձայն, օրինակ բերեմ, ոնց որ մենք ունենում ենք մեքենաներ, մենք գիտենք, որ մեքենայի անունը ենք անցնում Մերսեդեսը կամ առասարակ Լեքսուս, բայց մենք ամբողջությամբ չենք տիրապետում այդ ամեն ինչի զորությանը, բայց դա չի նշանակում, որ ենթադրենք մենք այդ մարդը չենք կամ այդ զորությունները աստված մեր մեջ չի ապրում, ուղղակի մենք չենք տիրապետում ընդհանուր այդ մեքենայի ամբողջ սահմանությանը, լիարժեք ֆոնսը պետք ճիշտ օգտագործել, դե ժամանակ է պետք, փորձեք շփվել, գուցե հաջորդ հաղորդման ժամանակ արդեն այլ հարցերի շուրջ կարողանանք խոսել, այսօր խոսեցինք հիմնականում Նարինեի այդ դիտարկումները այս ընթացքում, ովքեր պետք է իրեն դիմեն, ինչպես պետք է դիմեն, դուք էլ փորձեցիք բացատրել մարդկությանը, հասարակությանը, որ նման մարդիկ իրոք լինում են եւ պետք է դրանից խուսափել, հետևենք զարգացումներին, տեսնենք շատ բարի. Այսօր այսքանով ավարտենք, նորից Նարին է դուք աշխատեց, ընթացքում կտեսնես խնդիրները որոնք են, նորից մենք կանրադառնանք, կփորձենք ամեն դեպքում քեզ օգտակար լինի, ես մարդկանց եմ դիմել, հիմնականը ինձ պետք է այնպիսի մարդիկ գա, ով իրոք իրանք պրոբլեմ ունեն, որ ես կարողանամ օգնեմ, հասկանամ, հոգեպես սա ֆիզիկական հայս որ անիմաստ ժամանակ եւ էներգիա իրանք էլ չեն իմանում ինչի են եկել, էլի որ հարց ես տալիս չեն իմանում, եղավ Նարին է, ես շնորհակալություն եմ հայտնում եւս մեկ անգամ մեր տաղավարում հյուրընկալելու համար, իսկ մեզ դիտողներին, լսողներին հիշեցնեմ, որ Նորանտապանի տաղավարում հյուրընկալել էի մարդաբան Հարություն Սահակյանին եւ արդեն գուցե այս հաղորդումից հետո արդեն Նարինեին ներկայացնեմ որպես ավատար Նարինե Մկրտումյանին, հետեւեք զարգացումներին, նրանք ովքեր հավատում են կարող են դիմել, ովքեր չեն հավատում դա արդեն կարող են նույնիսկ մեր հաղորդումները երբևիցե չնայել, չդիտել, ասում է ընդրությունը ձերն է։ Հարգելի հայրենակիցներ, հետևենք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։